Մարդիկ այսօր աղքատներին իրենց մաշված հին կուրտկեն ու ուտելիքի մնացորդն են տալիս ու համարում են, որ իրենք աղա մարդիկ են։ Իսկ հարուստներին ամենաթանկանոց նվերներն են տալիս։ Աղքատներին այն ինչ աբսոլյուտնը պետք չի իրենց, իսկ հարուստներին այն ինչ դաժե իրենց չեն կարող թույլ տալ։ Ես չեմ համարում դա աղայություն, իմ համար դա հասարակական կեղծավորություն է ու հաշվարկ, որ հարուստի հետ պետք է отношения ստեղծել, ակնկալիքներ ունես դու դրանից, որ թանկանոց նվերներ ես տալիս, որ հակառակն էլ կստանաս նույն ձև։ Իսկ իսկական բարիությունը ու աղայությունը դրա մեջ չի իրականում։ Իսկական աղայությունը ու բարիությունը այդ երբ որ դու պատրաստ ես այն մարդուն, որին իրոք դա պետք է, տալ լավագույնը, առանց ակնկալիքների ու չսպասելով ничего взамен։ Այ դա է իսկական բարիությունը, жертва должна быть։ Աստծո կողմից ավելի կարևոր է ինչքան է քո մոտ մնացել, քան թե ինչքան ես դու տվել։ Այ դա է հաշվում։ Вот там есть добро։ Այլ ոչ թե այն, որ քեզ չպետքական բանը տվեցիր մեկին, անունն էլ դրեցիր, որ դու աղայություն ես։ Աբսուրդ։